Իննա Խոջամիրյանի սահման ուղարկածնի կերսը գտել է հասցեատիրոջը։ Այս մասին դերասանուհին հայտնել է Instagram-ի իր էջում։ Զինվորին ուղարկած շոկոլադե ցալիկների վրա Իննան գրել է. «Թուղթը հետ բեր, սա իմ բոլոր ներկայացումների քո հրավիրատոմսն է, Իննա Խոջամիրյան»։ Դերասանուհին նոր գրառման մեջ շեշտել է, որ այդ ներկայացումները հենց Արցախում են խաղալու։ «Հասավ, սպասում ենք», գրել է նա։ Երկջույնը օգտագործել է թիկունք նամուրը և հաղթելու ենք #-երը։